Դիետա պահող աղջիկներ, էս վիդեոն ձեր համար է։ Սնկով ու արեշտայով ուտեստ եմ բերել։ Շատ համով է։ Էս կեսն էլ քեզ, արի գնանք իրար հետ պատրաստենք, հաստատ դուրդ կգա։ Լավ տեղը տեղին լվանում ենք սունկը։ Պոչի ծայրի մասից մի քիչ հանում ենք, կիսում ենք մեջտեղից։ Թավայի մեջ լցնում ենք ձիթապտղի ձեթ, տապակում ենք մեր սունկը, ավելացնում ենք աղ, սև աղացած պղպեղ ճաշակի, ավելացնում ենք 2 ճաշի գդալ գրեչսկի յոգուրտ, վերջում ավելացնում ենք համեմ, սամիթ, վերջ, սունկը պատրաստ է։ Եկավ ամենակարևորը՝ ոսկե հասկի հնդկաձավարի ալյուրից պատրաստված արիշտան։ Դիետա պահողներ, հնդկաձավարի ալյուրից արիշտա, հաճարի ալյուրից արիշտա, դասական արիշտա ու ամենակարևորը՝ հայկական համ ու հոտ։ Ինչ լավ է, որ ոսկե հասկը ամեն ինչ մտածել է մեր հարմարության մասին։ Եռման ջրի մեջ ավելացնում ենք 1 թեյի գդալ աղ, գցում ենք ջրի մեջ, թողում ենք եփվի։ Վերջ, բարի ախորժակ ձեզ։